գյուղից այդ կրթահամալիր բերող ճանապարհը կառուցում ենք, տրանսպորտային միջոցը տալիս ենք, վարորդը տալիս ենք, երեխաներին հավաքում ենք առավոտը պետության հաշվին, տանում ենք դպրոց, երեկոյան բերում ենք իրաց տուն։ Բա այդպես է արվում, ուրիշ կերպ չի լինի։ Այս բարադայում ամեն ինչ նույնն է։ Դպրոցը գյուղի համար չի, դպրոցը երեխայի համար է, որ այդ դպրոցը ավարտելուց հետո պետք է կարողանա կյանքում իր կարիքները հոգա, դրա համար կրթություն ստանա։ Բա մենք այսօր գյուղերում, եթե մենք չունենք լիարժեք առաջի դասարան, կամ չունենք լիարժեք, մենք ժողովրդագրական ծրագիրել ենք անում, ամեն ինչ անում ենք, հիմա եկավ այդ կրթահամալիրը, այդ գյուղում երեխեքի թիվը կշատանա մեր ժողովրդագրությամբ, ռազմավարությամբ եւ այլ, ընդեղ էլ դպրոց կկառուցենք։ Հիմա Եղեգնաձորում է բժշկական կենտրոն, կտեսնենք Գերբեռնումա Եղեգնաձորի բժշկական կենտրոնը, Վայքում էլ կկառուցենք զրոյից բժշկական կենտրոն, կտեսնենք Վայքինն էլ է Գերբեռնվում եւ ենթադրենք հարակից, չգիտեմ, մյուս խոշոր բնակավայրում կարիք կա, ընդեղ էլ կկառուցենք։ Էսա ճիշտ ճանապարհը, պետք է սենց ասել։ Եվ խնդրում եմ այդ խոսույթը պետք չի, որովհետև այսօր ոչ մի դպրոց չի փակվում հանրապետությունում, այսօր դպրոց է կառուցվում, եւ մենք այդ 300 դպրոցի ծրագիրը ունենք, եւ այդ 300-ը հորով մորով անենք, հաջորդ 300-ն է գալու, մեր ամբողջ դպրոցական ճարտարապետությունը եւ կառուցվածքը փոխվելու է։ Մենք երեխայի եւ դպրոցի արանքում կար ճանապարհը հիմնանորոգում ենք, տրանսպորտը տալիս ենք պետական բյուջեի հաշվին, ընդ որում ես խնդիր եմ դրել, որ տրանսպորտը պետք է լինի նորը, լավը, վարորդին որակավորում ենք, իր վարորդական հմտությունները բարձրացնում ենք, համազգեստը պարտադրում ենք, արտաքին տեսքը պարտադրում ենք, ասում ենք երեխային պետք է գնաք առավոտ, վերցնեք, տանեք տուն, կրթահամալիրում պետք է լինի պատշաճ կրթական պայմաններ, կոմպլեկտավորված դասարաններ, սպորտգույք, կրթական նյութեր եւ այլն, միջավայր, որովհետև կրթությունը միջավայր է։ Այո, մենք երեխային կարանք մենակ սենյակում փակենք, սովորացնենք, բայց կրթությունը մենակ գրքի հետ առնչվելը չի, կրթությունը նաև հանրության հետ առնչվելն է, եւ երեկոյան ապահով երեխային կբերենք իրաց տուն, Վայքի տաղանդավոր երեխեքը, Կողքի տաղանդավոր երեխեքը կխառնվեն իրար, մեկը մյուս տաղանդով կոգևորվեն ու տենց, կարծում եմ, ավելի մեծ էֆեկտ կունենա։ Պարոն Սանոսյան, հիշում եք, առավելության նիստում ես բոլոր դետալները մանրամասն քննարկել ենք, հիմա որտեղ մենք դպրոց ենք, չեք առուցում, ընդեղ արդեն պայմանավորվել ենք, արդեն դուք պետք է պլանավորեք ճանապարհը, տրանսպորտը, որը երբ ենք կառուցում, որն է ամենակարճ ճանապարհը, որ երեխային պետք է դպրոց հասնի, ինչ մոդելի միկրոավտոբուս է պետք, միտեղ մեծ է պետք, միտեղ փոքր է պետք, այդ շատ լուրջ աշխատանք է, որ մենք պետք է անվարջ։ Շաբթի պարոն Խաչատրյանի մոտ դպրոցները քննարկեցինք, այս շաբաթ մանկապարտեզներն է, հաջորդ նիստը դրել ենք ճանապարհներն ու ավտոբուսները, որպեսզի հերթականությամբ հասկանանք, որտեղ դպրոց ենք կառուցում, ամբուլատորիայի ծրագիրն ենք տանում եւ ճանապարհի ծրագիրն ենք տանում, որ ունենանք առողջապահություն առաջնային ուղի, կրթություն պարտադիր, այնտեղ բացի դպրոցից նախակրթարան ենք ունենում, որ մենակ դպրոց չլինի, բուժկետ, ճանապարհ եւ 16 միլիոնների ծրագիրը, որպեսզի ժողովրդագրական մենք կուլմինացիա ունենանք։ Սենց քննարկումները կարևոր են, որպեսզի նաև մեր քաղաքականությունները ճշգրտենք եւ ձեր տեսակետներն էլ լսենք, իհարկե ինչ որ ասում ենք բացես խոսակցությունից, նաեւ հետագայում էլ կմտածենք, թե խոսակցությունը եւ եզրակացությունները ինչպես ճշգրտենք, բայց իհարկե պետք է նախաձեռնող լինել եւ անդադ խոսել։ Այս պայն պայմանավորվեցինք մշակույթի տունը եւ ջրատարը, այն կողքի բովանդակային ճշգրտումներով։